Հաճախ դիմում են ծնողներ, որոնց երեխաները դեռ 2 մինչև 3 տարեկան են, եւ ծնողները երեխաներին քայլացնելու, ձեռքից բռնելու շատ հաճախ անզգուշության պատճառով ձեռքից մի քիչ ավելի պինդ քաշելու հետևանքով հոդախախտ են առաջացնում, սկզբի էտապներում չեն էլ հասկանում, որ ինչ-որ ոնց որ բան չէր պատահել, բայց երեխան անհանգիստ է։ Ուզում եմ հորդորեմ, որ ծնողները մինչև 2-3 տարեկան երեխաներին ձեռքից բռնել և ձեռքից կոպիտ գործողություններ զգուշավոր անել, չանել, ավելի լավ կլինի, որպեսզի տենց հուդախախտներ, վնասվածքներ և այլը չառաջացնեն, այդ տենց տարիքա, որ այդ տարիքում դեռ արմնկային հոդը լիարժեք ձևավորված չի լինում, ու շատ հեշտությամբ հուդախախտ է առաջանում, ու առաջի պահերին ծնողները չեն էլ կարողանում հասկանան, ինչն էր պատճառը, որ երեխան անհանգիստ է, լացում է և այլն։